Շնորհակալ եմ զեկուցման համար։ Իրականում շատ կարևոր նախագիծ է ու շատ սպասված, ասեմ, որ մենք ազգային ժողովով, հա, ու պաշտպանության նախարարության հետ նաև քննարկումները մեր չստացվեցին եւ նմանատիպ նախագիծ մենք պետք է ընդունեինք շատ ավելի վաղ, ինչը հնարավորություն կտար մեր հայրենակիցներին վերադառնալ հայրենիք 27 տարին լրացածներին, որովհետեւ սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայության մասին օրենքի ժամկետի լրանալուց հետո ունենք բաց, ինչը ցավոք սրտի այս քաղաքավարման որոշ չափի է լուծվում, այսինքն օրենքը տարածվելու այն անձանց վրա, ում 27 տարին լրացել է, օրենքի ընդունման պահին, ինչպես դուք նշեցիք, փոփոխությունից հետո միջև երկրորդ ընթերցում, որը նախատեսվում է անել, այսինքն եթե օրենքը ընդունվի պայմանականորեն մայիսի 20-ին, ուժի մեջ մտնի մայիսի 20-ին, մայիսի 21-ին 27 տարին լրացած անձը իրավունք չի ունենում վերադառնալ Հայաստան որևէ պարագայում, չի էլ կարող անցնել զինվորական ծառայություն, ոչ կարող է գումար վճարել ոնց որ նախկին օրենքներ թույլատրում, այսինքն մի տարբերակ ունի, հա, այսինքն օրենքի ընդունումից հետո 27 տարի լրացած անձը մի տարբերակ ունի, Կարագա Հայաստան ու դատապարտի միջև 3 տարվա ազատազրկման, այլ տարբերակ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չի նախատեսում։ Կարևորելով այս օրենքը, ես ուզում եմ նաև ձեր ուշադրությունը գրավել եւ այն հարցի վրա, որ այս օրենքից հետո մենք նույնպես ունենալու ենք համանման խնդիրներ, որովհետև օրենքի ընդունման պահին 27 տարին լրացած անձին մենք տալու ենք հնարավորություն 0 դրամ վճարելով վերադառնալ եւ ազատվել պարտավորությունից ծառայելու, հա, եւ 0 օր ծառայել, իսկ օրենքի ընդունման հաջորդ օրը, այսինքն ժամերի տարբերությամբ 27 տարին լրացած անձին մենք ասում ենք դու չես կարող գալ հայրենիք, կարող ես գալ միայն 3 տարի ազատազրկում կրել, նոր դրանից հետո շարունակել քո կյանքը։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այս հարցի վրա եւ ձեր պատկերացումները, թե ինչ օրենքի նախագծով կարող ենք մնկայից բացել լրացնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Նախ, ինչպես արդեն խոսքումս նշեցի, որ ժամկետի հարցը 27 տարին լրանալը արդեն իսկ երկարաձգվում է, կապվում է օրենքի ուժի մեջ մտնելու օրվա դրության հետ, ապա նաև նշեմ, որ այո, ճիշտ եք ասում, եթե 27 տարին լրանում է օրենքի ուժի մեջ մտնելու օրվան հաջորդ օրը, այլևս այս համաներում է կիրառելի չի լինելու տվյալ անձի նկատմամբ։ Իսկ ինչ վերաբերում է համտասխան անձանց մասով հետագա հնարավոր մեխանիզմներին, ապա դա քննարկման հարց է, թե ինչ մեխանիզմներ կարող են կիրառվել կամ հետագայում ինչ որոշումներ կկայացվի այդ անձանց մասով, թե ընդհանրապես լինելու է այնպիսի մոտեցում, որ խիստ մոտեցում է դրսևորվել եւ այդ անձանց մասով որևէ համաներման միջոցով կամ ծանված կարգի խախտմամբ վճարումների միջոցով ազատման եղանակով կիրառության հարցը, այսինքն այդպիսի մեթոդ միջոց կիրառվել է, թե չէ, հետագայի հարցը։ Շնորհակալ եմ։ Հարցականք։ Շնորհակալ եմ, այո, քննարկման հարց է։ Ուզում եմ ասել, որ պաշտպանության նախարարության դիրքորոշումը վերջին 2 տարիների ընթացքում եղել է այդ, որ պետք է մենք խիստ դիրքորոշում ունենանք եւ բոլոր նրանք, ովքեր պարտավոր են ծառայել եւ ենթակայեն ծառայության, պետք է պարտադիր անցնեն զինվորական ծառայություն, այլապես պետք է ազատազրկվեն, բայց փորձը ցույց է տալիս եւ նաեւ կյանքն է ցույց տալիս, որ այդպես չի կարողանում ստացվել, որովհետեւ բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր կյանքի բերումով տարիներ շարունակ ապրում են արտերկրում, չեն կարողանում, ուղղակի ֆիզիկապես չեն կարողանում վերադառնալ, ընտանեկան պայմաններից ելնելով կամ այլ պայմաններից ելնելով չեն կարողանում վերադառնալ եւ ծառայել, բայց ցանկանում են վերադառնալ հայրենիք եւ իրենց այլ ծառայությունները ողջանդակել հայրենիքի զարգացմանը, եւ դրա համար նաեւ ծնվել է այս օրենքի նախագիծը։ Ես ուզում եմ, որ մենք այս պահից սկսած արդեն մտածենք, թե ինչ կարգավորումներ հնարավոր է այլ աշխատանքի անցնելով փորձել մեր հայրենակիցների ծառայություն մատուցել կամ այլ եղանակով ծառայություն մատուցել, բայց այդ մոտեցումը, որ մենք պետք է խիստ մոտենանք այս հարցին եւ չտանք որևէ հնարավորություն, փորձը վերջին 2 տարիների ցույց տվեց, որ արդարացի չի եւ կարգավորման որևէ կարգավորման եւ փոխզիջման այստեղ կարիքի առաջանում։ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, կարծում եմ այդ հարցը ինչպես պաշտպանության նախարարության, ամբողջ ազգային ժողովի
պատգամավորների հետ հետագայում կրկին կքննարկման առարկա դարձնի։ Հովիկ Աղազարյան,